Երբ որ սկսեցի կինոյում նկարահանվել եւ բավականին հաճախ, իմ մեջ կոտրվեց ինչ-որ չափով այդ վախը։ Ձերքերդ սեղանի։ Ձերքերդ! Զարգե մինչև թևերը թուլնան։ Մեր մանկության տանգոն ֆիլմի նկարահանումների ժամանակ ես զգացի, որ իմ մեջ ինչ-որ բան փոխվել է։ Ըստ երևույթին դերը ես կերպարը շատ սիրեցի եւ շատ մեծ ցանկություն կար մեջս լավ խաղալ այդ դերը։ Որովհետեւ շատ զարմանալի գրված կերպար էր եւ գունեղ եւ այնպես հետաքրքիր խարակտեր էր, ու ես ըստ երևույթին այդ մեծ ցանկությունը ինձ օգնեց, որ ես ինչ որ կապանքներից ամենայն դեպս ես ազատագրվեցի։ Գագիկ, այդ ղահերդ մեղք է, փողոց դե մնացե։ Մեջս ինչ որ համարձակություն մտա, մեծ նշանակություն ուներ նկարահանող խմբի ամեն ժամյա վերաբերմունքը իմ հանդեպ։ Ենթարենք էպիզոդ էր նկարահանում, փորձում ենք էպիզոդը։ Ես զգում էի, որ չոր բոլորը, ասիստենտները, լուսավորողները, բոլորը, ռեժիսորը, չոր զգում էի գոհունակություն բոլորի մոտ, չոր բոլորը դառնում էին հանդիսատես, ու ես ամեն օր ոնց որ նոր ինչ-որ թատրոն էի խաղում եւ շուրջը հանդիսատես էր եւ բոլորը զգում էին, որ ինչ-որ վախենում եմ ասեմ հիանում էի, բայց զգում էի, որ համենայն դեպս դժգոհ չեն, հավանում է։ Դա ինձ շատ էր օգնում, այդտեղից իմ համարձակությունը մի քիչ, ասպես ասած, գլուխ բարձրացրեց։ Ձեզի չի որ բարձր խնդար։ Այ մեր դորոս դա շատ դալում քեզի խնդացին, մենք ինչ ենեինք։ Լավ էր սուշոր էր դուղե, դունա շոր էր դուղե։ Կասիրանուշը սիկ դու ես, ես ուր ասպես հարգնված կաբնված։ Հա, տեղ կերտանք։ Հենց կսեմ երեկ չորս բարձր խնդակ, հասկսակ, ուստա գրիշ միադըն ֆրան նորից, բարձր խնդակ։ Երեկ չորս։ Դո դուք ինչ եք մարդ եք, հասարակ բանը չեք հասկնա, Արմենը սոր էստեղեղների ինչ եք կխնդար, ինչ եք կխնդար։ Ես խնդացի։ Ես էլ խնդացի։ Ապես խնդալ ընձի պետք չէ, ես չսի որ բարձր խնդացեք, ամպես խնդացեք, որ Վարդուշի սիրտը տրաքի։ Գնացի Կուստագրիշ։ Պատրաստ։ Երեկ չորս։ Ինչը շատ օգնեց։ Նախ ես Գյումրիում ապրել եմ 5 տարի, ապրել եմ, աշխատել եմ եւ բարձր այդ տարիների ընթացքում շփվել եմ շատ տարբեր խավերի կանանց հետ, կարելի է այսպես ասել։ Երբ որ ես կարդացի սցենարը, ուրեմն տվյալ դրվագում ես տեսնում եմ ենթարկ պայմանական անունների մասը, ենթարկ Հասմիկին, հաջորդ էպիզոդում տեսնում էի Սուսանին, այսպես սա ոնց որ չոր գումրվա հավաքական կերպար լիներ, շատ համով, շատ կոլորիտով, դա էլ ինձ օգնեց ըստ երևույթին։ Հա, ես եմ, Վասիկ ջան։ Բարև Վարդուշ, ինչ խես, լավ ես։ Լավ եմ։ Այդն չի իդպես չտեսի պես կնայես։ Չտեսը ես եմ, Ռուբեն միադը մի դոր նայ է, տես ինչ է հակնվը։ Երեխը կլսակ մեզի դիտողություն կենեն։ Այդ Ռուբեն, այդ հան միադըմ ձեն հանը մեզի դիտողություն կենեն։ Ռուբեն ջան, սիրտս մատ է։ Իմսի սեղատ, դու ես վազելով միջը բերլին եմ ասել, իտոն ով են որը ձետ կրանան ոտքը ձեր, մեկ է ուրեր վազել ստեմ դիկար,
Երգինը կլոր է։ Արմատ գրքի ձորմը դուր ես էլ չեմ կրնավասե։ Ես գրքի ձոր կուտամ, ադի խոմ ես չեմ ասե, դիկ միատը մարդասամանցի ես է։ Գիտեմ, Ջորդանը բրունոն է ես է, դուր հոմ եմ հարել է։ Այ դոր մարել, դու էլ ընձիկը վարես։ Ես կեզի կվարեմ, այ ամոտ կեզի։ Ա, էրի սկսեցին ավջի, ես կոր դուրիս հետս կվասես, հետո ինչ որ հիրարետ կվասենք, մեր բաշտված մարդիկ են ու վերջացը։ Ինչ է անի դոքի։ Ոտ էս թուծ, էլ չեմ կրնա։ Ո Չէ, ես սել եմ, կսել ու էլի պիտի սել, ես է տունը ոտ տնովը չեմ, վերջ է։